գիտեք, այսպեսի մի խոսք ասում, ծառի կտրվելուց հետո են իմանում բնի հաստություն։ Եվ այս պարագայում մենք ունենք այն, ինչ այսօր ականատեսնենք բոլորս, որ գեներալ Մանվելի մահանալուց հետո մենք բոլորս հասկանում ենք, թե ինչքան հզոր կերպար է եղել Մանվելը, մեր ազգի հերոսը, մեր Արցախի հերոսը։ Եվ կասեմ, Մանվելը չմահացավ։ Մանվելն ուղղակի մահացավ, տեսնելով իր ազգի գլխին եկած այս ամբողջ պատմությունը, այս կորցրած հայրենիքը, այս կորուսյալ Արցախաշխարհը, այս մեղրի այն հատվածները, որ այսօր կարող ենք ասել նվիրատվությամբ տրված է մեր թշնամուն։ Ես կարծում եմ, Մանվելը գեներալը միակը չէր, եւ շատ են դիտելու այն տաները, որոնք չեն դիմանալու այս ցավին, ինչպես նաեւ մահացավ գեներալը։ Այս ցավը շատ մեծ ցավ է մեր ազգի համար, նաեւ ցավ է, որ գեներալը չդիմացավ այս ցավին։ Այս կարևոր գեներալը հետ զրուցել ենք Շուշիում իր վատանալուց մի քանի օր առաջ, հրավիրել իր մոտ, ասել ենք զրուցել, խորհրդակցել, քննարկել։ Ինչ մտորումներ ուներ Արցախի հետ կապված, ոչ փոխանակում։ Ինքը շատ լավատես էր, հույս էր տածում, որ հավաքվում ենք ազգլուխի ականորու գալ, մենք փրկելու ենք արդեն այն ամենը, ինչ հնարավոր է։ Ցավոք սրտի ապիկա իշխանության դաշտով չկարացավ այն, ինչ որ պետք է ունենա։